Այս գնիկը Հիսուս Քրիստոսանով լուսավորի աչքերդ որպեսի երբեք մահվան չնչես։ Այս սուրբ օձումը փանականչները Աստուծո պատվերները լսելու։ Այս գնիկը Հիսուս Քրիստոսանով հավիտարական կյանքի անուշ փույրը լա ռունքերուդ։ Այս գնիկ Հիսուս Քրիստոսանով Պերնիտ բահբանություն եւ շրտներու թրված ամուր թուրը լա։ Այս գնիկ Հիսուս Քրիստոսանով պատճառը լա քեզի ամեն տեսակի փարի գործերու եւ արաքինի կյանքին։ Маленький купидончик, мой, тебя помыли.
Okay, the rest of you guys, I'm gonna need the space. So we have 1, 2, 3, 4, 5, we have 6. Leader, gripper, long. 'Cause I keep running my car and I got to it home.